Աչից խաղը Ալի Կարաքելյանը, խաղը սկսված է ՆՕԱ-ի ֆուտբոլիստներն են գնդակով։ Խաղը Ալի Կարաքելյանը ձախից կգործի Նիպե Ուիլյամսը համար 29-ը եւ կենտրոնական արձակվողն էլ Էմանուել Դե Սոուզա Վիերան է համար 9-ը, թիմի գլխավոր մարզիչը Արմեն Ադամյանն է։ ՆՕԱ-ի ֆուտբոլիստներն են գնդակով եւ փորձում են միանգամից ձեռնարկել իրենց առաջին գրոհը։ Շուտով կհասկանանք, թե ինչ սխեմայով է խաղում ՆՕԱ-ն, բայց հիմա նկատելի է, որ 3 կենտրոնական պաշտպանով են դիրքավորվել, դա իրենից ենթադրում է, որ միգուցե Յեոն Կիմը ձախ լատերալի պարտականություններ Օրեն Գրադյանը եւ Էմենեզեր Պրինսը կազմում են տրիոն կենտրոնական պաշտպանների փոխանցում Տուգանային հրապարակ Ադամս Ֆրայդեի փոխանցումից հետո հասավ գնդակին Արսեն Հայրապետյանը, արվածել կատարեց եւ անկյունային կտեսնենք առաջինը բարձր չէ։ Որոշակի առավելություն ունի ՆՕԱ-ն, մեկ վտանգավոր պայել այս 11 րոպեների ընթացքում ստեղծել է Արսեն Հայրապետյան, շատ լավներ փոխանցումը, լով է, եւս մեկ տեղափոխություն եւ որտեղ է գնդակը, դարպասում է գնդակը, բացված է խաղի հաշիվը, Յոն Սեունգ Կիմն է դառնում այս հանդիպման առաջին գոլի հեղինակը։ Անկյունակարային փոխանցում կատարողը, ինչ որտեղ կարելի է ասել գոլային փոխանցում կատարողը, իհարկե Նարսեն Հայրապետյանն էր, շատ լավ նկատեց Ալեքսանդր Լովեին, վերջինս բացվել էր, մտել էր, արդեն ներխուժում էր մրցակցի Տուգանային հրապարակ, ահա այդ դրվագը ոչ ոք չդիմավորեց Լովեին, իբե Ուիլյամսն էլ չպարզեց ոտքը, չփորձեց փակել փոխանցման ճանապարհը, Լովեն կատարյալ մենության մեջ ստացավ գնդակը եւ հետո էլ կարողացավ նայ տեղափոխել Տուգանային հրապարակի կենտրոն, Յոն Կիմն էլ բացեց խաղի հաշիվը, երկրորդ հարվածը ՆՕԱ-ի դարձավ գոլային, շատ ոտ էին դիրքավորվել Լեռնային Արցախի ֆուտբոլիստները, Ալեքսանդր Լովեն ազատ էր մնացել, պատնեշների չհանդիպեց ու ընթացիկ առաջնությունում իր երկրորդ գոլային փոխանցումը կատարեց։ Ալբանդյան դուրս եկավ դարպասից, Արություն Մելքոնյանը ու հեռացրեց գնդակը, բայց շարունակում են գրոհել Լեռնային Արցախի ֆուտբոլիստները, Մթոնե Վալդոն արվածեց, ուանկյունային ինչպես նշեցի Պիտեր Լավալեն կենտրոնական արձակվողն է, Լևոն Վարդանյանը եւ Ալեքսանդր Լովեն անդադար փոխում են դիրքերով, իսկապաշտպանական գծում Ռոբերտ Բաղրամյանին եւ Յոն Կները Քարսեն Հայրապետյանին։ Նույնք վիճակագրությանը սկսված է երկրորդ խաղակեսը, Լեռնային Արցախի ֆուտբոլիստներն են գնդակով 67%-ը, 33%-ը դիմաց գնդակով հաղթում են գնդակի շարժանառությամբ, հաղթում են ՆՕԱ-ի ֆուտբոլիստները 4-3 հնարված Օլաուլովա Այան Վալեոջեդունդեն 99 համարով մտավ դաշտ եւ հիմա հենց Այան Վալեոջեդունդեն է ստացել գնդակը, Տուգանային հրապարակում է, վտանգավոր է, արբաթ եւ Արություն Մելքոնյան արդեն կամ 100%-անոց գոլային հնարավորություն այսօր Արմեն Ադամյանը որոշել է Աշոտ Ադամյանի հարցակման գծում օգտագործել, Ադամս Ֆրայդեի, Ալեքսանդր Լովե, Լևոն Վարդանյան շքեղ սեյվեր, շարունակվում է գրոհը, եւս մեկ արված տեսանք, Ալեքսանդր Լովե գնդակը դարպասում է, բայց կար կանոնների խախտում, հիմա իհարկե Ժողովրդականը կապ կհաստատի Յուրա Մոնտեսյանի հետ, ճշտելու համար արդյոք գոլը մաքուր էր թե ոչ, սպասեց մինչև դրվագի ավարտը եւ դրանից հետո սուլեց, բայց արմանանություն անդարտն էլ կարող է վտանգավոր ավարտ ունենալ Լեռնային Արցախի համար, Արսեն Հայրապետյան փոխանցում Տուգանային հրապարակ, Լևոն Վարդանյան, Պիտեր Օլավալը եւ 2-0 Ալեքսանդր Լովեն աչքի ընկավ, 3 հարցակվողները ՆՕԱ-ի այս դրվագում շատ լավ աշխատեցին, Լևոն Վարդանյանը կատարեց առաջին փոխանցումը, Փիթեր Օլավալեն գնդակը ուղարկեց Տուգանային հրապարակի կենտրոն, Ալեքսանդր Լովեն էլ դարպասային գծի մոտ շատ հարմար տեղակայվել էր, դարպասը ազատ էր մնացել, մեկը բումով գնդակը ուղարկեց Լեռնային Արցախի դարպասը, ոչ թե տեղակայվել էր Ալեքսանդր Լովեն, այլ
հասցրեց հասնել այդ դիրքու արվածել։ Գոր Պողոսյանը հետապնդում էր նրան, բայց Լեռնային Արցախի մյուս երկու խաղացողները խարացած կանգնել էին, ոչինչ չարեցին։ Իսպանիան ասունանում է թիմի 12-րդ անդ մեջ պարտությունը։ Փոխանցում Տուգանային հրապարակ, Ալեքսանդր Լովը արվածում է, Ալեքսանդր Լովեն, որքան լավ է գործում այսօր Արման Արությունյանը։ Ալգում են Նոայի ֆուտբոլիստները, դուրս եկավ դարպասից Արություն Մելքոնյանը, խաղաց կանոնների սահմաններում ու նորսած գնդակը խոտածածկին է հայտնվել։ Ավիս դուրս վիճակում եղել են Լեռնային Արցախի ֆուտբոլիստները։ Շատ են այսօր դեղին քարտերը, երկուսը առաջին խաղակեսում և երկուսը երկրորդ հերվից արված պրկես դրությունը Արություն Մելքոնյանը, Տիգրան Սիմոնյանը։ Հասկանալի է, որ Լեռնային Արցախը առավելագույնը կարող է կրճատել աշխի տարբերությունը, իշտ է տեսական շանսեր պահպանում է, գրկին հերվից արված է Տիգրան Սիմոնյան։ Good news, new Իգբոքվեն հարցրեց գնդակը Good News-ը, աշված վարկյանների ընթացքում, ռոպեների ընթացքում ավելի ճիշտ երկու անգամ հակագրող տապալեց, իսկ խաղն ավարտված է, ընդհանրապես։